Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետում մեկնարկեց ամենամյա գիտական նստաշրջանը։ Այս տարի այն նվիրված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 30-ամյակին։ Զեկույցները, որով հանդես եկան ուսանողները, հիմնականում աստվածաբանության ոլորտից էին, մեր ժամանակների հետ աղերսներով։ Դրանք վերաբերում են ոչ միայն քրիստոնեական հավատքային հիմունքներին, օրինակ Քրիստոսի, հա, ասենք երկրորդ գալստյանը, երկնային արքայության առազարակ ամբողջ փրկագործությանն է վերաբերվում, իսկ Գրիգոր Մարաշեցու այդ ողբացի քննական վերլուծությունը կարելի ասել ընդգրկում է ամբողջ արդիականությունը եւ հնարավորություն է տալիս նորովի վերարժևորելու եւ հասկանալու առազարակ փրկագործության գաղափարը։ Աստվածային սասարի նշան։ Աստվածաբանականում ավանդույթ դարձած գիտաժողովը ապագա աստվածաբանների առաջին փոքրիկ գիտական քայլերն են։ Այս անգամ ուսանողներին ունկնդրելու էին եկել Մայրաթորս ու Փեչմիածնի, Էռնեկյան և Հայասպետ դպրոցի ավագ դասարանի աշակերտները։ Հանդիպումը բացի դպրոց բուհ կապ ստեղծելուց նպատակ ունի նաև աշակերտներին ներկայացնել ֆակուլտետը։ Հնարավոր է հենց նրանց մեջ են ապագա աստվածաբանները։ 2020 թվականին մասնակցել եմ Հայոց եկեղեցու պատմության օլիմպիադային, ունեցել եմ արդյունք, դպրոցի հանրապետական փուլում բերել եմ գովասանագիր, 16 միավոր էի հավաքել 20 հնարավոր միավորներից, դեռ մասնագիտական կողմնորոշում չունեմ, բայց հակումը մեծ է, ավելի շատ հումանիտար առարկաների շրջանակներում։ Աստվածաբանության ֆակուլտետում 100 ուսանող է սովորում։ Գործում է ընդունված երաստիճան կրթական համակարգ։ Ֆակուլտետն ուսանողների պակաս չի ունենում, թեև այստեղ սովորելը դյուրին չէ, ասում են բարձր կուրսերի ուսանողները։ Սա տարածաշրջանում աստվածաբանական կրթություն տվող միակ աշխարհիկ ֆակուլտետն է։ Նոր ուսումնական տարում ֆակուլտետում նոր բաժին կբացվի։ Այս տարի բացվելու է շատ կարևոր բաժին աստվածաբանության ֆակուլտետում՝ կրոնական զբոսաշրջություն, որը, որ կարծում եմ, այլ ավելի կմեծացնի ուսանողների ցանկությունը սովորելու աստվածաբանության ֆակուլտետում, և այդ կրթությունը ստանում ենք միայն աստվածաբանության ֆակուլտետում։ Զեկույցներից հետո աշակերտները ուսանողների ուղեկցությամբ շրջեցին ֆակուլտետում։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։